Ողջույն սիրելի հեռուստադիտող, եթերում է Միս եւ Միստր Աշխար հեռուստածրագիրը։ Այսօր ձեզ եմ ներկայացնելու մի շարք միջոցառումների մասին, որոնք հենց ես եմ կազմակերպել։ Նախ ուզում եմ ներկայացնել մի կազմակերպության մասին, որ արդեն 6 տարի շարունակ իր գործունեությունն է ծավալել Լոս Անջելեսում։ Խոսքս վերաբերվում է գեղեցկության մրցույթ փառատոնի, որը կոչվում է Miss and Mr. World USA։ Իդեպ նշեմ, որ այս կազմակերպության մասին բազմաթիվ հոդվածներ են տպագրվել թերթերում, կայքեջում եւ 2015 թվականին Գլենդելի քաղաքապետարանի շնորհակալագիր են շնորհել այսպիսի գեղեցիկ միջոցառում կազմակերպելու համար։ Եթե կլինեն ցանկացողներ իրենց երեխաներին գրանցել այս գեղեցիկ մրցույթ փառատոնի, ապա զանգահարեք հեռուստաէկրանի վրա գտնվող հեռախոսահամարով և արձանագրեք ձեր երեխաներին, պարգևելով նրանց հիանալի մի աշխարհ, ուր դիմում է գեղեցկությունն ու հմայքը։ Իսկ այժմ ես կարաչարկեմ, որպեսզի մի պահ տեսնեք, թե ինչքան համարձակ և գեղեցիկ են երեխաները ներկայանում, և անպայման այս կազմակերպության հենց բուն նպատակն է, որպեսզի երեխաներին քայլված, կեցված բեմական տեսք սովորեցնել, և այդ ամենը ես ինքս եմ սովորեցնում երեխաներին, որպեսզի երեխաները կյանքում լինեն հաջողակ և անծայրածիր բարձունքների հասնեն իրենց համարձակությամբ, և երբևիցե չընկճվեն աշխարհի որ անկյունում էլ որ լինեն։ Այս տրոֆին էլ հենց հանձնում ենք հաղթանակրին, ով առաջի տեղն է գրավում։ Իդեպ ասեմ, որ բոլոր երեխաները մրցանակների են արժանանում բեմում, այսինքն այնպիսի տպավորություն չի լինի, որ մի երեխա ստանում է և մյուսը չէ, բոլոր երեխաները անխտիր ստանում են մրցանակներ, նոմինացիաներ, թագադրվում են և նվերներ են ստանում։ Այնպես որ շտապեք, զանգահարեք, գրանցեք ձեր երեխաներին և պարգևեք նրանց հրաշալի մի աշխարհ։ Այսօր ես նաև ուզում եմ խոսել այս գեղեցիկ տրոֆին, որ արժանացել ենք մենք։ Նախ ասեմ, որ ես ամերիկյան դպրոցում նաև դասավանդում եմ հայոց լեզու, և իմ սրտի ցանկությունն է եղել, որ բոլոր երեխաները, ապրելով աշխարհի բոլոր անկյուններում, խոսեն հայերեն, իմանան և անպայման նաև իրենց տառերը, և այդ նպատակով էլ որոշեցի ամերիկյան դպրոցում դասավանդել հայոց լեզու և հնարավորություն տալ երեխաներին, որպիսի իրենց մայր լեզուն միշտ անսպառ հնչի։ Եվ իմ աշակերտների հետ էլ հենց մենք շքերթի մասնակցեցինք Գրանադա Հիլս թաղամասում։ Իդեպ ասեմ, որ 32 տարի շարունակ այնտեղ շքերթ է անցկացվել, և երբևիցե հայկական մշակույթ չի ներկայացվել, և երբ որ ես այնտեղ անկանատես էի, ինձ մեջ հարց առաջացավ, ինչու այսքան մշակույթների մեջ հայկականը չկա, և որոշեցի այցելեցի իրենց գրասենյակ, արձանագրեցի, իրենց ասեցի, որ պետք է հայկական երաժշտություն ներկայացնենք, և սիրով ընդունվեց առաջարկը, և մենք մեր խմբով հայկական տարազներով երեխաները գեղեցիկ զարդարված հայկական ավտոմեքենայով ներկայացանք և ցուցադրեցինք մեր հայկական մշակույթը, երգը, երաժշտությունը, և այնտեղ ներկաները, ովքեր որ հայեր էին, ավելի բուռն ծափահարություններով էին մեզ դիմավորում, և այս պահին էլ հենց պետք է խնդրեմ մի պահ տեսնենք այդ օրվանից հատված, որը որ մենք գեղեցիկ ներկայացել ենք։ Այսօր արդեն երկրորդ տարին է, ինչ մասնակցում ենք Գրանադա Հիլս պարադին, և մեր խմբի անունն է Հպարտ Հայեր։ Ողջույն եք երեխաները։ Հպարտեք, որ հայ եք։ Այո։ Եվ այսօր ներկայացնելու ենք հայկական մշակույթ, պար և երաժշտություն։
Սիրելի հեռուստադիտող, դուք ինքներդ ականատես եղաք, թե ինչքան գեղեցիկ են երեխաները ներկայանում շքերթի ժամանակ։ Իսկ այժմ ուզում եմ մի փոքրիկ մանրամասնել իմ համերգային օրվանից, ծրագրից, նախասեմ, որ կայացել է նոյեմբերի 10-ին 2016 թվականին և համերգս էլ հենց անվանել էի A Big Dream։ Հիմա ձեզ մեջ հարց կառաջանա, թե ինչ է նշանակում մեծ երազանք։ Իմ երազանքն է եղել համերգս կազմակերպել և շահույթը իմ ձեռքով տանել հայրենիք և հայ մանուկներին հրճվանք և ժպիտ պարգևել։ Եվ այդ ամենը կայացավ մեկ ամիս առաջ, ես մեկնեցի իմ ընտանիքով Երևան, մանկատան երեխաներին սրտի կամքը կատարեցի, զրուցեցի իրենց հետ, տեսա, թե ինչն է, որ իրենց այդ օրը ուրախ կպահի, և իրենց սրտի կամքը կատարելով երազանքս իրականացրեցի, և իրենց այդ ժպիտն ու հրճվանքը մի այլ աշխարհ բացվեց իմ մոտ, երբ որ տեսնում ես այդ մանուկների անկեղծ ժպիտը և հրճվանքը։ Իսկ այժմ կառաջարկեմ, որպեսզի դուք ինքներդ ականատես լինեք, թե ինչքան ուրախություն կար այդ երեխաների դեմքում։ Հասկապար, որս ինչպես միշտ ես նոս կզվել։
Սիրելի հեռուստադիտող, դուք ինքներդ ականատես եղաք եւ վայելեցիք երեխաների հրճվանքն ու ժպիտը։ Ես ուզում եմ նաեւ նշել այն փաստը, որ երկու երգ եմ ստեղծագործել, որը անվանել եմ Տարիներ, երաժշտությունը եւ խոսքերը իմնեն եւ Երևան, որը ի դեպ ասեմ, Երևանում երբ որ լսեցին, շատ հավանեցին եւ այս տարի Երևանի տարելիցին անպայման կհնչի իմ ստեղծագործությունը նաեւ։ Եվ 2016 թվականին նաեւ ես հրապարակել եմ իմ գիրքը, որը անվանել եմ Կյանքի երանգներ, որտեղ ընդգրկված են իմ բոլոր բանաստեղծությունները։ Կոչ կյանքի, որպիսի լավատես լինեն, հաջողակ լինեն, օգնող լինեն, եւ ինչպես որ գիտեք, կյանքը արդեն իսկ շատ դժվարին է ամեն կյանքի տարիները, եւ ուզում եմ, որպիսի բոլորդ ձեզ մեջ ուժ գտնեք եւ հաղթահարեք ամեն մի դժվարություն։ Իսկ այժմ ուզում եմ ձեզ ներկայացնել իմ համերգի օրվանից, իմ կատարումներից, ճակատագրի ուժը օպերայից մեկ հատված։ Oh,
Oh,
Սիրելի հեռուստադիտող, ինձ թվում է ձեզ դուր եկավ իմ կատարումները Ճակատագրի ուժը օպերայից, Կոմիտասի Գարունա և Օրորը Կանաչյանի։ Իսկ մեր հաղորդումը մոտեցավ իր ավարտին։ Ցանկանում եմ ձեզ ամենայն բարիք և մենք կհանդիպենք շուտով։